Հոկտեմբերի 20-ին ԱՄՆ-ում ավարտված գագաթնաժողովից հետո Սպիտակ տունը եւ Եվրամիությունը համատեղ հայտարարություն են տարածել, որում հայտարարել են Հայաստանի եւ Ադրբեջանի միջև կայուն խաղաղության հաստատման իրենց հանձնառությունը։ Մենք հավատալիմ ենք մնում Հայաստանի եւ Ադրբեջանի միջև կայուն խաղաղության հաստատմանը, հիմնված ինքնիշխանության, սահմանների անձեռնմխելիության եւ տարածքային ամբողջականության փոխադարձ ճանաչման վրա։ Մենք կոչ ենք անում Ադրբեջանին ապահովել Լեռնային Ղարաբաղում մնացածների, ինչպես նաեւ իրենց ները վերադառնալ ցանկացողների իրավունքներն ու անվտանգությունը։ Մենք նաև կոչ ենք անում բոլոր կողմերին հավատարիմ մնալ ուժի չկիրառման եւ դրա կիրառման սպառնալիքի սկզբունքին, ընդգծվում է հայտարարության մեջ։ Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեյհուն Բայրամովը հավաքել է եվրոպական երկրների դեսպաններին եւ հերթական անգամ փորձել արդարացնել սեպտեմբերի 19-ից 20-ը Լեռնային Ղարաբաղի հայերի դեմ իրականացված ագրեսիան եւ էթնիկ զտումները, որոնք Ադրբեջանը անվանում է հակաահաբեկչական միջոցառում, դրանք անվանելով օրինական տարածաշրջանում խաղաղության եւ կայունության համար։ Հայաստանի սահմանների մոտ Թուրքիայի հետ անցկացվող զորավարժությունների ֆոնին Բայրամովը կրկին հայտարարել է Ադրբեջանի եւ Հայաստանի միջև խաղաղության եւ կարգավորման գործընթացում զարգացման որոշակի հնարավոր հեռանկարների մասին հաղորդում են ադրբեջանական լրատվամիջոցները։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի հայաստանյան գրասենյակից տեղեկացնում են, որ Արցախում ռազմական գործողություններից մեկ ամիս անց որոնողական աշխատանքները շարունակվում են։ Միջազգային կոմիտեի աշխատակիցները դեռ շրջում են քաղաքի կենտրոնական վայրերում եւ լեռնային գյուղերում, փնտրելով կյանքի նշաններ եւ բոլոր այն մարդկանց, որոնք օգնության կարիք ունեն։ Կոմիտեի հայաստանյան գրասենյակից հայտնում են, որ քիչ թվով մարդիկ են շարունակում մնալ իրենց տներում, մի մասը իրենց ընտրությամբ, մյուս մասը ինքնուրույն հեռանալ չկարողանալով։ Կոմիտեի աշխատակիցները նրանց տրամադրում են սնունդ եւ բժշկական օգնություն, նաեւ օգնում են կապ հաստատել հարազատների հետ կամ հնարավորություն ստեղծել Հայաստան տեղափոխվելու համար։ Ադրբեջանը ձգտում է լեգալացնել բռնությունը եւ ագրեսիան, որպեսզի պարտադրի միակողմանի լուծում տա եւ վերջին հասցնի Արցախի էթնիկ զտումը։ Այս մասին ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի խաղաղություն երկխոսության միջոցով տարածաշրջանային, ենթատարածաշրջանային եւ երկկողմ պայմանավորվածությունների ավանդը վեճերի կանխման եւ խաղաղ լուծման հարցում բաց բանավեճում ասել է ՄԱԿ-ում հայաստանի մշտական ներկայացուցիչ դեսպան Մհեր Մարգարյանը։ Միջազգային դատարանի սահմանած իր պարտավորություններն ակնհայտ դորեն խախտելով, այդ թվում Լաչինի միջանցքի վերաբերյալ, Ադրբեջանը նախնական էթնիկական զտում իրականացրեց, որին մասնակցություն ունեցավ 120 000 արցախահայերի 10 ամսյա շրջափակումը լայնածավալոժի կիրառմամբ, որն ի վերջո հանգեցրեց արցախահայերի զանգվածային արտագաղթին։ Հատկանշական է, որ միայն լիակատար հայաթափումից հետո Ադրբեջանը թույլ տվեց ՄԱԿ-ին կատարել առաջին այցը Արցախ, հավանաբար միակ նպատակով մանիպուլացնել ՄԱԿ-ի առաքելության աշխատանքը, փորձելով թաքցնել արցախ հայության իրավունքների զանգվածային խախտումները, որին մատնել էր Սովի, ռմբակոծում էր եւ ի վերջո բռնի տեղահանեց, ասել է Մարգարյանը։ Մարգարյանը շեշտել է, որ միավորված ազգերի կազմակերպությունը եւ անվտանգության խորհուրդը հատուկ պատասխանատվություն են կրում իրենց մանդատի կատարման համար միջազգային արդյունավետ շրջանակների ստեղծման նպատակով, որպեսզի տեղահանված բնակչությունն անվտանգ եւ արժանապատիվ վերադառնա միջազգային իրավունքի նորմերին եւ սկզբունքներին համապատասխան։ Արցախի ներկայացուցչության շենքի դիմաց նախորդին տեղի ունեցած անկարգությունների կասկածանքով 10 անձ ձերբակալվել է, հարուցվել է քրեական վարույթ։ Քնչական կոմիտեից հայտնում են, որ հոկտեմբերի 20-ին հաղորդում է ստացվել Երևան քաղաքում Լեռնային Ղարաբաղի ներկայացուցչության շենքի բակում հավաքված անձանց կողմից քաշքշոցների, ձերքերով մեկ անձի մարմնի տարբեր մասերին հարվածներ հասցնելու, մոտակայքում գտնվող Toyota Magnish-ի ավտոմեքենան վնասելու, անհայտ հանգամանքներում ավտոմեքենայի սրահի պահոցից խոշոր գումարի անհետացման, բջջային հեռախոս եւ պետհամարանի շվերցնելու վերաբերյալ։ Հիշեցնենք, որ նախորդին մոտ 200 արցախցիներ հավաքվել էին Արցախի ներկայացուցչության մոտ, ներխուժել էին շենք եւ պարզաբանումներ պահանջել Արցախի նախագահ Սամվել Շահրամանյանից։ Շահրամանյանը դուրս էր եկել շենքի դիմաց եւ պատասխանել նրանց հարցերին։ Արցախի Հանրապետության իշխանությունները դատապարտում են նախորդին Արցախի մշտական ներկայացուցչությունում տեղի ունեցածը, երբ բռնության եւ վերավորանքի դրսևորումներով մի խումբ անձինք խախտելով հասարակական կարգը ոչ կառուցողական մթնոլորտ են ստեղծել ներկայացուցչության բակում քաղաքացիների հավաքի ժամանակ, փորձելով հրահրել զանգվածային անկարգություններ։ Այս մասին հայտարարություն է տարածել Արցախի տեղեկատվական շտաբը։ Նախագահ Սամվել Շահրամանյանն ի սկզբանե պատրաստ էր լսել քաղաքացիներին հնարավորության սահմաններում
հարցաբանումներ տալով նրանց հուզող հարցերին։ Հակառակ արհեստականորեն ստեղծված բոլոր խոչընդոտներին նախագահ Շահրամանյանն ընդունել է հավաքի ակտիվին, պարզաբանումներ տվել սույն թվականի սեպտեմբերի 19-ից 20 ընկած ժամանակահատվածում Արցախի Հանրապետության շուրջ ստեղծված ռազմաքաղաքական իրավիճակի վերաբերյալ, հայտնել են տեղեկատվական շտաբից։ Հոկտեմբերի 26-ին կգումարվի Երևանի ավականու արտահերտ նիստ, այս մասին տեղեկացրել են քաղաքապետարանից։ Նիստի օրակարգում փոխքաղաքապետերի նշանակման հարցն է։ Նշենք, որ քաղաքապետի առաջին տեղակալի պաշտոնին հավակնում է ԿՊ վարչության անդամ արտակարգ իրավիճակների նախկին նախարար Արմեն Փամբուխչյանը, իսկ քաղաքապետի մյուս տեղակալների համար կառաջադրվեն ԿՊ-ական Լևոն Հովանիսյանը, Սուրեն Գրիգորյանը և Հանրապետություն կուսակցության անդամ Սարգիս Մադաթյանը։ Մոտ 46 մարդ զոհվել է Գազայի հատվածին Իսրայելի գիշերը հասցրած ավիահարվածից, տեղեկացրել է Ալ Ջազիրան։ 24 մարդ զոհվել է Ջաբալիայում Ալ-Մոտ հավաք ընտանիքի դեմ իսրայելական ավիացիայի հարձակման հետևանքով։ Ջաբալիայի Ալ-Աջրամի ընտանիքի դեմ հարձակման հետևանքով զոհվել է ևս 10 մարդ։ 5 մարդ զոհվել է Հադեր ընտանիքից, 4 երեխա և 1 կին։ 7 մարդ սպանվել է Դերել Բալահի կենտրոնում և Ալ-Բուրեջ փախստականների ճամբարում Գազայի կենտրոնական մասում։ Գազային հումանիտար օգնություն տեղափոխող բեռնատարները Ռաֆա անցակետով Եգիպտոսից անցել են Գազայի հատված, տեղեկացնում է Ֆրանս պրեսը, հղում կատարելով անվտանգության ծառայության աղբյուրներին և Եգիպտոսի կարմիր մահիկի ներկայացուցչին։ Եգիպտոսի պետական հեռուստաընկերությունը ցուցադրել է մի քանի բեռնատարներ, որոնք մտնում են անցակետով Իսրայելի և Համասի միջև պատերազմի 15-րդ օրը։ Պաղեստինի նախագահ Մահմուդ Աբասը Կահիրեում ընթացող միջազգային համաժողովում հայտարարել է, որ պաղեստինցիները չեն համաձայնի վերաբնակվել Գազայի սահմաններից դուրս, չնայած իսրայելական բանակի չդադարող գնդակոծություններին։ «Մենք երբեք չենք համաձայնի վերաբնակվել, մենք կմնանք մեր հողերի վրա, ինչ դժվարությունն էլ որ լինի»։ Մենք նաև դեմ ենք պաղեստինցիներին արևմտյան ափի և Երուսաղեմի իրենց տներից վտարելուն», ասել է Աբասը, կոչանելով մշտական աջակցություն ապահովել Գազայի հատվածին։ Հանրապետության տարածքում վաղը սպասվում է առանձտեղումների եղանակ, օդի ջերմաստիճանը հոկտեմբերի 21-ից 23-ին ցերեկային ժամերին աստիճանաբար կբարձրանա 2-ից 4 աստիճանով։ Երևանում վաղը տեղումներ չեն սպասվում, առաջիկա գիշերը մայրաքաղաքում կլինի +5-ից 7, վաղը ցերեկը +19-ից 21 աստիճան տաքություն։